Շայիր անսահմանապակ դրամական մրցանակներ եւ անվճար սփիններ։ Աջարապետ KTM, միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, այսօր 24-ի տաղավարում Հայաստանի ներքաղաքական խնդիրների եւ ջավախահայության խնդիրների շուրջ զրուցելու ենք ջավախահայ հասարակական քաղաքական գործիչ Վահագն Չախալյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Չախալյան, շնորհակալություն այսօր մեզ հյուրընկալվելու համար։ Ձեզ եմ շնորհակալ։ Փետրվարի 26-ին Սումգայիթի եւ Բաքվի ջարդերի 31-րդ տարելիցի եւ Զոհերի հիշատակի համար հողեր չունենք տալու կարգախոսով հանրահավաքված կացվեց ազատության հրապարակում։ Դուք այդ հանրահավաքի կազմակերպիչներից մեկն եք եւ ինչ նպատակ էր հետապնդում հանրահավաքի կազմակերպումը։ Ուրեմն ճիշտ ասած, մենք հանրահավաքի կազմակերպչական աշխատանքներին միացանք մի փոքր ավելի ուշ։ Մենք միացանք Արցախը, Հայաստանը եւ Վեր Կարկախոսով մեր մասնակցության գլխավոր կետը դա այն է, որ ահագին ժամանակ անցկացնում ենք, որ Արցախը Հայաստանի միացնելու հետ կապված խոսակցությունները ոնցոր երկրորդական, երրորդական պլան են մղվել, հետին պլան են մղվել։ Մեր մասնակցության համար առաջին կարգախոս նպատակը դա էր, եւ եթե նկատեցիք, մեր պաստառներում, մեր կոչերում մենք անգարգում էինք Արցախը, Հայաստանը եւ Վեր, եւ նաեւ տարածք Արցախը հայրենիք է եւ ցանկացած միլիմետրը հայրենիքի մասնիկ է, ինչ տարածքների մասին է խոսքը։ Դուք ձեր հայտարարություն նշեցիք, Արցախը չենք զիջելու, ում է ուղված այդ կոչը։ Ճիշտն ասած, Արցախը չենք զիջելու վանգարկումը ծիզանագաբերտից մինչև ազատության հրապարակ հասնելու ժամանակ ծնվեց։ Ինքը ավելի շատ ինակատույն ունենք, որ այսօրվա Արցախի հանրապետության ողջ տարածքը դա Արցախ է, եւ այնտեղ մեզ համար բաժանարար գծեր չկան, ինչպես որոշ քաղաքական գործիչներ տարիներ շարունակ փորձում են բաժանել Արցախ եւ ազատագրյալ տարածքներ, Արցախ եւ անվտանգության գոտի, եւ ցանկացած միլիմետրը զիջելու դեպքում դա Արցախից ենք մենք զիջում, եւ մենք զիջելու չունենք, հայրենիք չունենք եւ Արցախից մի միլիմետր հող զիջելու չունենք։ Այդ դեպքում հանրահավաքի կազմակերպման նպատակը ո՞րն էր, ուղված էր Ադրբեջանին, ուղված էր այսօրվա իշխանություններին։ Հանրահավաքի կազմակերպման հետ կապված անշուշտ համար առաջին մեսիջը դա միջազգային հանրությանն էր, դա այն ուժերին էր, ովքեր ճանչում են գործադրում Հայաստանի Հանրապետության վրա, Հայաստանի Հանրապետության իշխանության վրա զիջումներ գնալու հետ կապված։ Նաև անշուշտ ես իմ ելույթում նշեցի, հավաքի մենք հավաքվել ենք, որպեսի երկրի վարչապետը պարոն Փաշինյանը բանակցությունների ընթացքում ավելի ինքնավստահ կարողանա հանդես գալ, հասկանա, որ հանրությունը իր կողքին է, եւ երկրորդը նաեւ ցանկացած ոչ հայանպաստ, անշուշտ մենք հակված չենք կարծելու, որ ոչ հայանպաստ ընթացք է ստանալու, բայց հնարավոր ոչ հայանպաստ սարկացումների դեպքում ես հավաքի ժամանակ էլ հայտարարեցի, հավաքից առաջ էլ հայտարարեցի, այսօր էլ եմ ասում, տասնյակ հազարավոր, հարյուր հազարավոր հայրենիներ դուրս են գալու փողոց եւ իրավունքի ուժով գործընթացները դարձնելու են ինպաստ հայության, ինպաստ արցախահայության արցախի։ Լրա հարցում դուք ձեր աջակցությունն ու վստահությունն եք հայտնում Փաշինյանին, սակայն ինչու կազմակերպեց հանրահավաքը, մտավախություններ ունեք այդ առումով, թե ոչ։ Անշուշտ մտավախություններ կա, ոչ մեկի համար գաղտնիք չի, որ մեծ անորոշություն կա հանրության մեջ։ Անորոշություն միշտ եղել է, այսօր առավել ևս, որովհետև ամեն դեպքում իշխող ուժի որոշ ներկայացուցիչներ շատ խաղաղությունից են խոսում, բայց ոչ հայանպաստ խաղաղությունից են խոսում։ Հայնասիրությունն է խոսքը։ Ինչ ոչ հայանպաստ խաղաղության մասին է խոսքը։ Զիջումով խաղաղությունը դա մեզ համար անընդունելի է։ Այսօր վա իշխանությունները խոսում են զիջումներից, այդպեսի բան լսել եք։ Չեն խոսում,
չեն խոսում, բայց դա ամենևին չի նշանակում, որ զիջման տարբերակ չի քննարկում, քանի որ հանրության համար այսօր կոնկրետ ինձ համար, այսպես ասեմ, կոնկրետ ինձ համար պարզ չէ, թե ինչա քննարկում, նաև հայտարարվում է, որ չի քննարկում անգամ հայտարարվում է, որ չի քննարկում, դա ինքնիսկան արդեն անորոշությանը բերում քեզ ու շատ ու շատ ասենք երկրի համար մտահոգ մարդկանց, ովքեր գիտակցում են, հա, գիտակցում են, որ չի կարող երկու ժամ կամ ժամուկես հանդիպում լինել եւ ոչ միայն չքննարկվել ընդհանրապես ծանոթություն, եւ դա մտահոգություն ածանն է միանշանակ, կարգնում եմ, մենք չենք մտածում, որ դավադրություն կա, միանշանակ չենք մտածում, դա ոչ թե հիմա կեղծավորություն եմ անում, չենք մտածում, հասկանում ենք, որ Հայաստանի Հանրապետություն չկա նման գործիչ, որը ցանկություն կունենա, ասենք, պատմության մեջ մնալու որպես դավաճան, հասկանում ենք, որ չկա նման գործիչ, բայց ամեն դեպքում դա չի նշանակում, որ մենք պետք է էշի ականջին քնենք եւ ոչ մի միջոցներ չձեռնարկենք, նստենք, սպասենք, թե երբ լուծում կստանա, առավելևս որ այս նույն օրը, ասենք, Ադրբեջանում ադրբեջանցիները Խոջարուլի ջարդի չագրթավոր, հա, հիշատակի օրն էին նշում, իրենք պարապ նստած չեն, իրենք քնած նստած չեն, կոբիդ ասած, այսպես ասած, խաղաղության չեն պատրաստվում, ամեն դեպքում չի երևում իրանց քայլերս, որ իրանք խաղաղություն են պատրաստում, եւ այսպես միակողմանի ասենք, մենք նստենք, մենք հանգիստ տեղներս նստենք, ոչ մի քայլ չառնենք, որ ասենք, որ վադնանք չգա ու հանգարցակի, հա, փաստի առաջ կանգնենք, մի օր արթնանանք, որ վադնանք կա ու մեղադրենք, եւ ես բավականին անհին եմ համարում այդ մեղադրանքները, որ այսօր սոցիալական ցանցերում հնչեցին, ես հանրավակի հետ կապված, որ միջչագար ինչի կազմակերպեցիք, տարատեսակ կարծիքներ են հնչում, որ հանրավեկի կազմակերպման հիմնական նպատակը ոչ թե հողերն էին, այլ ուղղակի աղմուկ բարձրացնել այդ առնու, ճիշտ ասած, տարատեսակ կարծիքներ կա, մեկ ասում է այլ նպատակների համար էր, անձնական շահերի համար էր, միանշանակ հանրահավաքի հետևում կանգնած ինչ որ ուժերի միանշանակ նման բան չկա, հանրահավաքի բեմահարթակից հնչած կոչերն էին եւ ելույթներում ինչ որ տեղեր գա դեր, մենք նշել ենք, թե ինչի համար ենք հավաքվել, եւ եթե այլ նպատակի համար հավաքվեինք, հավատացեք, ասենք, ոչ մի բան մեզ չէր կարող պահել, որ մենք այդ նպատակի մասին եւս չբարձրաձայնենք, ի՞նչ միտք ունի այլ նպատակի համար հավաքվել եւ Արցախի մասին, բայց չէ, դա միանշանակ ուղղակի մանիպուլյացիայի հետևանք է, այն ուժերի, այդ խաղաղություն ցանկացող, հա, օդար երկրա աղբյուրներից ցնվող կրանտագերների, կոպիտ ասեմ, իրանց կողմից տարվող դա մանիպուլյացիայի հետևանք է, եւ նա ու մասին է խոսքը, փաստեր ունեք, անուններ չասեմ, ընդհանուր բոլորիս ծանոթ է, ես հա, արդյոք հանրահավաքի կազմակերպումը կրկին անգամ հասարակությանը պատերազմով վախեցնելու փորձ չէ, տրամադրությունների վրա խաղալ չէ, չէ, կներեք, էլի պատերազմով ինչ պատերազմով վախեցնելու մասին է խոսքը, եթե պատերազմը դեռևս ավարտված չէ եւ ցանկացած գիտակից մարդ հասկանում է, որ ցանկացած պահի հնարավոր է պատերազմը վերսկսվի, ընդհակառակը ես ասեմ, որ շատ դադարտելի է մեր այսօրվա դիրքորոշումը, մի տեսակ շատ անտարբեր ենք, մի տեսակ շատ թուլացած ենք, մի տեսակ շատ հանգիստ ենք, ես չգիտեմ, թե ինչի է այդ հանգստությունը ծնվել մեր մեջ, մի տեսակ մոռացել ենք, որ սամանում ամեն օր կրակոցներ են, թշնամական երկրները ոչ միայն մեզ չեն հրաժարվել դեռևս, ասենք, բլոգադայից ազատ են Հայաստանի Հանրապետությունը, երկու կողմանի շրջապակման մեջ են գտնվում, այլև ամեն օր կրակում են եւ ամեն օր նոր զինատեսակներ են ձեռք բերում, համատեղ զորավարություններ են անում թուրք-ազրբեջանական, եւ մենք ինչու վրա ենք հույսերս դրել, ես դա անգեղ չեմ կարողանում հասկանալ, շատ տարօրինակ է, այսպես ասեմ, ինձ համար, եւ այս պահին, այս պարագայում հնչեցնել մեղադրանք, որ հանրահավաքը ժամանակավրեպ է կամ իմաստ չունի, դա կարգնում եմ եւս մեկ անգամ, ուղղակի հանրության այն հատվածին, ովքեր կարող էին գալ մասնակցեին, իրանց վրա ազդեցություն ունեցա, որ այս պահին ասենք, թե չմասնակցեն, չնայած բավականին գոհ եմ արդյունքներից,
այս ժամանակահատվածում, եթե մենք հաշվի առնենք, թե ինչ ժամանակում հատվածում ենք մենք հանրահավաքը կազմակերպել, բավականին մարդաշատ էր, պետք է հաշվի առնենք, որ սա դեռ սկիզբն է, Ես ընդամենը 4 ամիս եմ գտնվում Հայաստանի Հանրապետությունում, այս տարի 4-5 ամիս է, բավականին մարդ լավ արդյունքներ եղավ եւ մի բան էլ ասեմ ժամանակավերեպություն խոսողների համար ես իրենց լուրջ չեմ ընդունում բայց ամեն դեպքում քանի որ խոսակցություն կա գիտեք պետք չի անտարբեր լինել միտքը որն է որ ասում են կամ արդյունքը ինչ եղավ արդյունքը այն եղավ որ հանրահավաքից 1 օր առաջ պաշտպանության նախարարությունը նախարարը Դավիթ Տոնոյանը հայտարարեց որ մենք պաշտպանողական դոկտրինից անցնելու ենք հարձակողականի սա մեծ ձեռքբերում է Եվ հանրահավաքից հաջորդ օրը ԱԱՀ պետ Վանեցյանը հայտարարեց, որ ոչ միայն հող չենք զիջելու, այլև վերաբնակեցնելու ենք։ Էլ ինչ արդյունքի մասին էր խոսքը մի հանրահավաքով, սրանից ավել արդյունք, ինչ կարող էինք մենք գրանցել։ Գումարը սրան եղավ միջազգային հանրությանը մեսիջ, որ հայությունը քնած չէ, հայությունը զգոն է, հայությունը պատրաստ է ցանկացած պայի համախմբվել եւ տեր կանգնել իր իրավունքներին, նաեւ երկրի իշխանություններին եւ ոգեվորող եւ զգոնության կոչ, զգացության կոչ անող։ Ինչ ավել։ Այս իշխանությունը Արցախին փորձում է վերադարձնել բանակցային սեղան, ինչպես կգնահատեք այդ հանգամանքը։ Ճիշտ ասած ես ես պայն գնահատական չեմ տա։ Սակայն իրատեսական համարում եք։ Այսպես ասեմ, մենք համարում ենք, որ Արցախը պետք է միանա Հայաստանի Հանրապետությանը։ Արցախը Հայաստանը եւ վերջ։ Ո՞վ է այլ բան ասում, որ Արցախը Հայաստանը չէ։ Դա ի՞նչ է նշանակում Արցախը վերադառնա։ Արցախը պետք է վերադառնա 90-ականների սկզբին ընդունած որոշմանը, համատեղ որոշմանը եւ Հայաստանը պետք է բանակցի։ Արցախը Հայաստանն է, ի՞նչ է նշանակում Ստեփան Ագերդը բանակցի։ Արցախի մայրաքաղաքն է պետք է լինի Երևանը։ Եվ Երևանը պետք է բանակցի։ Մեր տեսակետը դա է։ Այսինքն սխալ եք համարում, որ ներկայացնում Արցախին, Արցախին է փորձում վերականգնել։ Ամեն դեպքում ճիշտ չեմ համարում։ Ամեն դեպքում ճիշտ չեմ համարում։ Եվ ընդհանուր առմամբ ինչպիսի տեսլական ունեք Արցախի հարցի, Լեռնային Ղարաբաղի հարցի հետ կապված շուտափույթ լուծման, Փարիզում արդյոք նախարարների մակարդակով խոսվում է հասարակությունների խաղաղության պատրաստելու, արդյոք մենք խաղաղության գնալու այսպես ճանապարհին ենք։ Գիտեք ինչ, ամենա լավ խաղաղությունը դա հզոր բանակն է։ Հզոր բանակն է եւ հզոր տնտեսությունն է։ Սակայն վերջի վերջո պետք է լուծվի այս հզոր բանակի փաստը մենք ունենք։ Եվ այսօր, որ դերևս ազերբայջանցիք խնդրողի դիրքում են, հա, դա մի միայն նշանավորվում է մեր հզոր բանակի, հայոց բանակի։ Ցավոք, տնտեսություն չունենք, չունեցանք։ Այն ինչ կարողացան արձանագրել մեր զինվորները ռազմաճակատում, չկարողացան արձանագրել մեր քաղաքական գործիչները եւ pedagogական գործիչները, կառավարիչները դիգունքում։ Շատ ցավոք, այսօր բավականին տարբեր մագարտակներում են գտնվում իրենց կայացածությամբ ազգային բանակը եւ տնտեսությունը։ Շատ ավելի լավ կլիներ, որ մենք այս տարիների ընթացքում ոչ թե խոսեինք ինչ որ զիջումներից, ոչ թե խոսեինք ինչ որ, չգիտեմ, ինչ վերացական բաներից, շատ ավելի լավ կլիներ, որ մենք զբաղվենք մեր տնտեսության կայացմամբ, մեր տնտեսության հզորացմամբ, բանակին զուգահեռ եւ նաեւ մեր հայրենիքի վերաբնակեցմամբ։ Մեր հայրենիքի այն մասերում, որտեղ այսօր համայրատ է դադարք է, այնտեղ վերաբնակեցմամբ։ Ցավոք, դա մինչև օրս տեղի չունեցել ինձ համար։ Այսինքն ներկայ իշխանությունն էլ ձեր նշած խնդիրների ճանապարհով ուղով չի գնում։ Ներկայ իշխանությունը դեռ ժամանակավերը բա, ասել ես պահով, ամեն դեպքում հայտարարությունները լսեցինք, շատ ողջունելի հայտարարություններ եղան, նայենք թե հայտարարությունները ինչքան իրականանան, ինչքան կյանքի կոչվեն եւ ինչքան կհամապատասխանեն։ Այսինքն այն ակնկալիքները, որ ունեիք հեղափոխության ժամանակ, այժմ կատարածվում են կամ այդ ճանապարհին են գտնվում։ Ճիշտ ասած, հեղափոխության ժամանակ թե ինչ ակնկալիք եմ ունեցել, ես չգիտեմ, ինչ ակնկալիքի մասին եք հարցնում ինձ։ Ամեն դեպքում
մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի ունենանք հզոր Հայաստան, իր հզոր տնտեսությամբ, իր ժողովրդական աճով, ցավոք այսօր աղետալի վիճակում է ժողովրդական աճը Հայաստանի Հանրապետությունում, եւ հզոր բանակով, հզոր գիտությամբ, այս կանը։ Հետագայում ինչ էլ որ լինի, պատասխանատվությունը ոչ միայն այսօրվա իշխանություններն են կրելու, այլ նաև Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը, սա ձեր խոսքեն են, նախ ինչի մասին է խոսքը եւ ինչու եւ ինչպես այսպես նույն ապսեի մեջ եք դնում բոլոր նախագահներին, արդյոք յուրաքանչյուրը յուրովի պետք է ունենա իր պատասխանատվության բաժին։ Իմ խոսքերն են, ճիշտ եք նկատել, ուրեմն ասեմ իմ տեսակետը, անշուշտ յուրովի բոլորին նույն չափով մեղադրելը շատ սխալ կլինի։ Անշուշտ բոլոր նախագահների ժամանակ էլ դրական գործընթացներ են տեղի ունեցել եւ դրանք անտեսել կամ ուրանալ դա ապերախտություն կլինի։ Մենք ես անձամբ ես այդ գործիչ չեմ, ես կնահատում եմ բոլորին իր չափով, իր արածի չափով, սակայն մի կարևոր հանգամանք, մի քիչ այսինքն մեզ որ նայենք ինչ տեղ ունեցավ հաղթելով պատերազմը, ամեն դեպքում Լևոն Տեր-Պետրոսյանը տնտեսությունը վարիտավեց, թե հիմա ինչ վարիտավեց դա մի այլ, ինչպես ինչ մեթոդներով վարիտավեց դա մի այլ խոսակցության թեմա, բայց փաստը մնում է փաստ, որ ամբողջ տնտեսությունն է, այդ հզոր տնտեսական համակարգը, որը մեզ ժառանգություն էր մնացել խորհրդային Հայաստանից, շատ թշնամաբար, քանդվեց, փոշիացվեց։ Եվ միևնույն ժամանակ, կհիշենք բոլորս Լևոն Տեր-Պետրոսյանի խոսքերը, որ տղա եք, պայեք, եղբայր, դու տնտեսությունը պայի, դու այսօր երկրի ղեկավարն ես, պատասխանատուն ես, դու պայի, հետո մենք կորոշենք, թե ինչ կանենք, անկախ ամեն ինչից, մենք տեղայինք եւ պայելու ենք, սա մի քան անգամ հայտարել ենք, բայց դու մի քանդի տնտեսությունը, դու մի վատնի մեր ունեցած ռեսուրսները, դու մի մեզ աղքատացրու, մի փորձի մեզ ծանգի բերել, որ հետո ասես տեղայեք թե պայեք, այսինքն թիկունքներից հարված ես տալիս, ի՞նչ տեղ ունեցավ, թիկունքներից հարված են տվել, հիմա էլ ասում են թե տեղայեք, պայեք, իսկ ինչ են մեղադրում մնացածին, որովհետեւ ցավոք ցերդով, ցավոք ցերդի եմ ուզում նշեմ, ամեն դեպքում քիչ թե շատ մնացյալ նախագաներն էլ Լևոն Տեր-Պետրոսյանի այս գործը շարունակեցին, այս գործընթացի դեմը չառան, այսինքն եղան գործարաններ, որ քանդվեցին Ռոբերտ Քոչարյանի օրոք, եւ եղան գործարաններ, որ քանդվեցին Սերժ Սարգսյանի օրոք, ցավոք ցերդի այս պրոցեսի դեմը, այս գործընթացի դեմը չառնվեց, եւ այնպիսի տպավորություն է, որ իրենք, չգիտեմ, գիտակցաբար թե անգիտակցաբար շարունակեցին Լևոն Տեր-Պետրոսյանի սկսած վատ իմաստով գործը, մեզ ծնգի բերել, մեր ժողովրդին ծնգի բերել տնտեսապես, եւ այսում ասել տղայեք, պայեք։ Հաշվի չենք առնում, որ Լևոն Տեր-Պետրոսյանի նախագահության շրջանում մենք պատերազմի մեջ էինք գտնվում, եւ բոլոր ռեսուրսները ուղղվում էր կներեք, էլի պատերազմի մեջ գտնվելը ի՞նչ կապ ունի, երբ որ դու քո գործարանի, ասենք քո շրջապատի ժողովուրդը քո երկրի գործարանի հարստությունը թալանում եւ ծախում են օտար երկրներ, բայց պատերազմի հետ մեջ գտնվելու ի՞նչ կապ ունի, ի՞նչ ազերբայջանցիք են եկել թալանել մեր զավոդները, մենք չենք կարողացել պահպանել, որ արթարանում ենք հիմա, չէ, շրջապատի մարդիկ են թալանել, ի՞նչ է նշանակում պատերազմի մեջ ենք, այո պատերազմի մեջ ենք, բայց ի՞նչ է, ոստիկանությունը չէր աշխատում, թե պատկամարմինները չէին աշխատում, ինչ վերացել էր Հայաստանից պատկամարմիներ, որ մեկը բեռներ այդ հաստոս ծախողների ձեր կասեր, եղբայր, այդ հաստոսները հազարավոր անգամ ավելի թանկ են, դուք նախ անկախ արժեքից, ով ա ձեզ իրավունք տվել մեր բոլորիս պատկանող հարստությունը, դուք սենց փոշիացնում եք, ով ի՞նչ ա նշանակում պատերազմի մեջ, չէ։ Անդրադառնանք ջավախայության խնդիրներին, ինչպիսի տրամադրություններ են այսօր ջավախայության շրջանում Հայաստանում կատարվող իրողությունների մասին։ Գիտեք, ամեն դեպքում ակնկալիքներ կան, ոգևորություն եղավ, ինչպես հիշում ենք Վարչապետ Փաշինյանի այցը շատ մեծ ոգևորությամբ ընդունեց ջավախայությունը, քանի որ ցավոք վերջին տարիների ընթացքում Հայաստանի առաջին դեմք չէին այցելել ջավախ, սակայն կոպիտ ասած, չէ, այսպես ասած, ժողովրդական խոսքով ասած, ցելը տեղից էլի չի շարժվում, էլի կոնկրետ գործնական որևիցե մի փոփոխություն տեղի չի ունեցել, գործնական, ասենք, ջավախայության ունեցած խնդիրների որևէ մի խնդրի մինչև օրս գործնական լուծում չկա, ընդհակառակը, ինչպես մենք
նկատեցինք, տեսանք վերջի օրերին անգամ այն 50 կիլո կարտոֆիլը, որ կարող էր ուսանողը բերել, դա էլ կրճատվեց, այսինքն այստեղ նաև մեղքը Հայաստանի Հանրապետությունում գործող մեր ճավախյան գործիչներին պատկանում, որ ես կադագով ասում եմ 10-20 տարի է պայքարում են 50 կիլոնոս 50 կիլո կարտոֆիլը, կերժացից հասան ձեռբերումը, որ 25 կիլոյի։ Լուծում չստացավ այդ հարցը։ Չէ, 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 ցավոք Փաշինյանը չընդառաջեց, որը որ ես եւս ճիշտ չեմ համարում, ճիշտ է ինքը այդ ժամանակ մեջբերես, որ ինքնել քիչ կարտոֆիլով է եկել ուսանող տարիներին, բայց մի բան հաշվի չառանք, որ մենք ամճանապարհային երկարությամբ ենք ավելի հեռու գտնվում եւ չպետք է մոռանանք, որ օդար երկրում ենք վեր առաջ եւ սահման հանելու խնդիր ունենք մենք։ Այսինքն ժողովրդական խնդիրներ այսօր կրկին լսելի չեն իշխանություններին։ Այո, ցավոք սրտի լսելի չեն։ Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սահակաշվինին մերթ, այսպես հայտարարություններով հանդես գալիս հայկական թավշահեղափոխության մասին, նաև այսպես համեմատականները բերում Վրաստանի եւ Հայաստանում տեղի ունեցած հեղափոխությունների շուրջ, ընդհանրապես ճիշտ է գնահատում համեմատականներ բերել Հայաստանի Վրաստանի հեղափոխությունների միջև եւ ինչպես է վերաբերվում Սահակաշվին ու հայտարարություններին ընդհանրապես։ Բավականին բացասական եմ վերաբերվում։ Եվ ասեմ, որ ավելի լավ կլներ Սահակաշվին, ավելի մեծ օգուտ կդար, եթե լռեր, բայց ցավոք ինքը լռելու ոչ միայն լռելու սովորություն չունի, այլև միգուցե հենց ծրագրի մի մաս է իր հետ խոսելը, համեմատելը պետք է, բացարձակապես չեմ ընդունում, եւ ասված ոչ անի, որ համեմատելի լինի Սահակաշվիլին, ինքը պատմության մեջ մնաց որպես հող կորցնող նախագահ, հող անվող նախագահ, եթե հիշում եք, ինքը Վրաստանի 20%-ը հանձնեց, կոպիտ ասած, հանձնեց, գիտեք, Օսեթիանը, այդ տարիներին, երբ որ ինքը եկավ իշխանության, արդեն վերադարձել էր Վրաստանի կազմը։ Պատկերացրեք, Ցխինվալի ոստիկանապետը Խաշուր քաղաքից էր գնում աշխատանքի գալիս հետ։ Ճիշտ է, հակամարտությունը դեռևս հարթված չէր, բայց արդեն ընդհանուր շուկա կար, Ցխինվալից հիվանդները գալիս էին Թբիլիսի բուժման, բավականին հարաբերությունները ջերմացել էին, անգամ ելեմ ասում, նման կարևոր պաշտոնը վստահվել էր Խաշուրում բնակվող վրացու։ Հասկանում եք, եւ այդ կոնֆլիկտը հրաստնել եւ վերջում կորցնել այդ տարածքը, եւ չգիտենք ինչքան ժամանակով Վրաստանի համար, դա հանգիստ խեղճով կարելի ասել դավաճանական քայլ էր Վրաստանի հանդեպ, սեփական երկրի հանդեպ։ Սահակաշվիլին ինքը այդ գործիչն է եւ իր հեղափոխությունը ճիշտ է անշուշտ իտալական կողմերել է ունեցել Վրաստանի համար, դա չեն քերքում, բացարձակապես չեն քերքում, բայց երկու շատ մեծ վնաս է հասցրել Սահակաշվիլին Վրաստանին, որը որ ես համաձայն չեմ, որ համեմատենք Հայաստանի հետ, եւ ասված ոչ անի, որ համեմատենք, ինչ մեգը նշեցի, հենց տարածքների կորուստն է, եւ հենց այդ առումով եմ ես կդրուկ դեմ, որ մենք համեմատենք, մենք անկախ ամեն ինչից, գործերի գործընթացների ցանկացած ընթացքից մենք տարածք չենք կորցնելու, սա պետք է հստակ մեր ուղեղների մեջ մենք դաջենք, անկախ ամեն ինչից, Եվ երկրորդը, Սահակաշվիլին Վրաստանը անդառնալի օրեն ցավոք ցրել, այսօր ինքը թուրքասման գործընթացի տակ դրեց, ինքը բերեց մի այնպիսի տեղ, հասցրեց Վրաստանի թուրքասման գործընթացը, որ ես չգիտեմ, թե մենակ հրաշքը կարող է փրկել Վրաստանը թուրքացումից։ Այսինքն շարունակվում է այդ գործընթացը։ Այո, այո, որովհետև այնպիսի պայմանագրեր կան, որ այդ պայմանագրերը Վրաստանի ոչ մի իշխանությունը վիճակի չի հրաժարվելու այդ պայմանագրերից, այդ պայմանագրերը ստորագրված են, եւ Վրաստանը այսօր ինքը 10 միլիարդ դոլար արտաքին պարտք ունի, եւ եթե այդ պայմանագրերն էլ խզի, եւս մինիմում գոնե 10 միլիարդ դոլարի պարտքը կավելանա, տուգանքներ, դուժեր ու հազարու մի խնդիրներ, հետո գազը մատակարարողը սոգարանգերությունն է ազրբեջանական, այնտեղ
եթե էներգետիկ նախագծերն իրականացնում, էներգետիկ նախագծերն իրականացնում, ճանապարհային նախագծերն իրականացնում, բայց ուրիշ բան եմ ուզում ասեմ։ Մի թեթև լարվեց իրադարձությունը Ադրբեջանի հետ, մի թեթև երեք օր Բաթում քաղաքում եւ Թբիլիսի քաղաքում գազը անջատվեց։ Սաղաշվիլին ներքին գծերն էլ վաճառել սոգան անգերությանը, ազրբեջանական պետական անգերությանը, Թբիլիսի, Բաթումի քաղաքային գծերը եւ ամբողջ Հայաստանի գազատարերի մասին խոսքը, ինքը դրանք էլ վաճառել։ Այսինքն Ադրբեջանը ոչ միայն կարողանում է ճնշում գործադրելու համար, ասենք, իր մոտից փակել գազը, այլև ինքը իր մոտից չի փակում, ինքը պայմանագիր չի խախտում, ինքը գազը տալիս է, բայց ներվարաստանյան, հա, գազատարերները փչանում են այդ պահին 3 օր, 4 օր, եւ Վարաստանը այսօր այդ լծակները չունի, որ այդ հարցերի դեմը առնի։ Ցավոքսերդի որ պայմանագրեր, որ կարողացել է խզել, խզել է մի քանի պայմանագիր, վարաստանյան երազանքի իշխանություն գալուց հետո խզեց, բայց մեծամասնությամբ շատ պայմանագրեր արդեն կամ ավարտված էին, կամ արդեն ավարտվելու եզրին էին, նույն կարսախլխալա երկաթկիցը քիչ էր մնաց ավարտելու, եւ այդ պայմանագրերը խզելուց Հայաստանը 1 միլիարդ պարտքի տակեր են մոռացել։ Եւ ինչ է սպառնում Ջավախին, Ջավախահայերին, այսպիսի հռետորական հարց բարձրացնենք, կորցնում ենք արդյոք Ջավախը։ Անկախ ամեն ինչից, ես լավատես եմ, անկախ ամեն ինչից ես լավատես եմ։ Ջավախը, Ջավախի հայապահպանության խնդիրը վստահ եմ, որ մենք կարողանանք լուծել ինապաստ Ջավախահայության, ինապաստ հայության, անկախ նրանից, թե ինչքան դժվարություններ առաջ են, անկախ նրանից, թե ինչքան անտարբեր են եւ հայրենի իշխանությունները եւ հայության մեծ հատվածը, բայց ես վստահ եմ, որ մենք դա կարողանալու ենք լուծել ինապաստ հայության, այն էլ որ այսօր Վրաստանի իշխանությունները արդեն գիտակցում են, որ հայաթափելով Ջավախը բնավ դա Վրաստանի պետականության շահերից չի բխում, բնավ այնտեղ, ինչպես Սաղաշվիլներ կարծում, որ գալու են վրացիներ են ապրելու, բնավ խիստ բնակլիմայական պայմանների հետևանքով Ջավախքում վրացիների ապրելը գրեթե ֆանտազիայի դաշտից է, գրեթե անշուշտ կան, որ ապրում են, բայց հիմնականում նոր իշխանությունը տեսան, հիմնականում բնակվողները թուրքերն էին կամ թուրք մեծեցիններն էին, որը որ այսօր ոչ պաշտոնական տվյալներում 800 000 արդեն թուրք-ադրբեջանական բնակչություն ունեցող Վրաստանի համար կատաստրոֆիկ է, եւս մեկ տարածաշրջան ժամ քաղաքացի են արդեն պաշտոնապես, հա, թիվը պաշտոնական չի, 800 000-ը, 500 000-ն է պաշտոնական, այո, բայց ըստ որոշ տվյալների 800 000 են արդեն, եւ եթե դեպքերը նման զարգացում ունենան, ընդամենը 20-25 տարի հետո թուրք-ադրբեջանցիները մեծամասնություն կդառնան Վրաստանում։ Եվ այս Ջավախահայերը որքան են ազում։ Ջավախահայերը 113,000 վերջին տվյալներով, բայց այդքան էլ չեն գազում, այնտեղ հաշվվել են նաև այն մարդիկ, ովքեր անձնագրից չեն հրաժարվել, բայց գտնվում են Ռուսաստանում, իրանց էլ են հաշվել։ Չէ, Ջավախի հետ կապված պետք են մի քանի կոնկրետ քայլեր ձեռնարկել։ Չունենք Ջավախի սոցիալ-տնտեսական զարգացման ծրագիր, չունենք։ Չենք խոսում Վրաստանի իշխանությունների հետ Ջավախի սոցիալ-տնտեսական իրավիճակի զարգացման շուրջ։ Գիտեք ինչ, խոսում ենք հայապահպանությունից, բայց եթե մարդը աշխատանք չունի, ինչպես է մնալու, ինչպես է մնալու, ինչպես է ապրելու, այս մասին չենք խոսում, այս մասին որևիցե մի ծրագիր չենք անում, նույն Վրաստանի իշխանությունների հետ, որ խոսում եմ, այո, ասում են թող հայերը մնան, թող հայերը վերադառնան, այսօր պատրաստ է Վրաստանի իշխանությունը նաև ընդունել հերազած հայերին, վերականգնել իրենցից խլված քաղաքացիությունը, որը որ խլվել էր Սաղաշուլու տարիների, իշխանության տարիների օրոք, բայց ամենակարևոր հարցին որևիցե մեկը ոչ միայն չի կոնկրետ մոտենում, այլև չի պատասխանում, թե այդ մարդիկ, այսօր Ջավախքում ապրող հայը, ինչպես է պահելու իր ընտանիքը։ Եթե կներեք, էլի, մենք մինչև օրս կարտոֆիլին այլընտրանք չենք առաջարկել մեր ժողովրդին, մինչև օրս կարտոֆիլին այլընտրանք չենք առաջարկել, այնինչ այնտեղ կարելի է մի քանի այլ մշակաբույսեր էլ ներմուծել, կազմակերպել, դա չառաջարկելով մենք կարտոֆիլի վերամշակման որից է մի ձեռնարկություն չենք ստեղծել 30 տարվա մեջ, նույն
ես ասենք ասեմ Վրաստանի իշխանությունները եւ Հայաստանի իշխանությունները, թեգուս համատեղ, թեգուս հայկական կապիտալը, հասկանում եք, սա ամենապրիմիտիվ եւ ամենամանր բաներն են, որ մենք կարող ենք անել Ջավախին համար, նույնիսկ դրանք չեն կարելի, հա, նույնիսկ մի հատ մի նորմալ ասենք բաների գործարան մենք չենք ստեղծել, չենք հիմնել այնտեղ, ինչու մասին ենք մենք խոսում, մենք խոսում ենք, որ այն ուսանողը, որ, հա, ասենք դե մարդը ինքը կարտոֆիլ է մշակում իր հողատարածքում եւ իրան հարմար չի, որ ինքը ստեղից քնի կարտոֆիլը, իր այդ բերումը, հիմա մենք այդ կարտոֆիլն էլ ենք սահմանապահում, այդ բերված կարտոֆիլն էլ ենք սահմանապահում, ինչու մասին է խոսքը։ Պարոն Չախալյան, Հայաստանի իշխանությունները Վրաստանի իշխանությունների համար ինչ ընկալում ունեն եւ ինչ նշանակություն։ Հայաստան Վրաստան հարաբերությունները ինչպիսի նշանակություն ունեն եւ Հայաստանի նոր իշխանությունները ինչպիսի ընկալում ունեն Վրաստանի իշխանությունների համար։ Ճիշտ ասած, եթե այսպես ուսումնասիրել եք, նայել եք, այսպես ասեմ, ամեն դեպքում ընդհանուր ասեմ, հա, ասեմ Հայաստանը որպես պետություն, Վրաստանի իշխանությունները, հա, իրենք բավականին բարյացակամ են դրամադրված Հայաստանի հանդեպ, նոր իշխանություն, այս իշխանությունները արդեն նոր չեն, Սագաշվիլու իշխանության հակառակ, բավականին փորձում են, որ եղած խնդիրները, հա, եղած կնճիրները, որոնք մնացել էին Սագաշվիլու իշխանության տարիներին, հարթվեն։ Ինչպես տեսանք մենք նույն Միխայել Ավաքյանի արձանի հետ կապված, երբ որ ազերբայջանցի մեծ աղմուկ բարձրացրեցին, վրացական իշխանությունները փորձեցին աղմուկը հանդարտեցնել եւ իրենք հայանապաստ դիրքորոշում որդեգրեցին եւ մեր կողմից էր, որ մենք էլ աղմուկ չբարձրացնենք, չնայած գիտեք շատ գործիչներ կան, որ պահը չեն հասկանում, ասենք հերուն Աստաձեն, իրանք պահը չեն հասկանում, պահել կա, որ պետք աղմեկել, այդ ժամանակ չեն աղմեկում, պահել կա, որ պետք չի աղմեկել, այսինքն Ադրբեջանը աղմեկել է եւ Ադրբեջանը սպասում է, որ մենք էլ աղմեկենք եւ ինքը ասած այս թեման օգտվի դառնա խնդիր վարչական իշխանությունների գլխին եւ այդ պահին ասենք պետք է, որ մենք ավելի զուսպ, ավելի լուրը ընդհանրապես բանակցելով, հա, ասենց ասած այս հարցը լուծենք, մենք էլ ենք աղմուկում, շատ անգամ կոպիտ ասած ադրբեջանական կուդը մենք ուտում ենք ցավոք սրտի ու հակառակը պահեր կա, որ պետք է աղմեկել, պետք է ձայն բարձրացնել, ասենք մենք լուր ենք, սա մի տեսակ անհասկանալի այս համար, բայց դե ցավոք փաստ է, բայց ինչ է ասում, տեսանք Միքայել Ավաքյանի արձան հետ կապված դրա բարի դարացական մոտեցումը, հիմա ամենակարևորը, երբ որ արդեն իշխանությունները պատրաստ են քեզնից խլված քաղաքացիությունը վերադարձնել, սա շատ բանի մասին է խոսում, շատ բանի մասին է խոսում։ Դուք նախկին իշխանությունների Վրաստանի այսպես ոչ լավ հարաբերություններ ունեիք, ինչպես է այժմ ձեր հարաբերությունները։ Գիտեք ինչ, հարաբերությունները այսպես ասեմ, փորձում եմ ամեն դեպքում երկխոսության մթնոլորտում լուծել եղած խնդիրները։ Միանշանակ Վրաստանը մեզ համար շատ կարևոր երկիր է, շատ կարևոր տարածաշրջան, մեր տարածաշրջանում շատ կարևոր երկիր է, պետք չէ մոռանալ, որ միակ քրիստոնյա երկիրն է, միակ քրիստոնյա երկիրն է, եւ մեր մեջ ավելի շատ նմանություններ կան, քան ստե տարբերություններ, ավելի շատ համագործակցելու եզրեր կան, քան ստե արժակատվելու, կոնֆլիկտային գնալու, եւ մենք պետք է հասկանանք, որ այս տարածաշրջանում, եթե մենք մնալու ենք, ես եթե կոպիտ եմ ասում, մենք մնալու ենք միանշանակ, մենք միասին ենք մնալու, մենք միասին ենք մնալու, եւ փառք Աստծո, այսօր կան վրացիներ, որ հասկանում են, որ հայ կերպարը իրանց համար առաջի թշնամի, որ սարքել են, դա հատուկ է սարքվել, դա արիստական է սարքվել, դա սարքվել է թուրք-ազրբեջանական տանդեմի կողմից, իրանց ազդեցության տակ գտնվող մեդիայի եւ քաղաքական գործիչների կողմից, եւ չի համապատասխանում, բացարձակապես չի համապատասխանում իրականությանը, այլև հակառակը, այսօր Վրաստանի միակ բարեկամը, վրացիների եւ Վրաստանի պետության միակ բնական բարեկամը տարածաշրջանում դա հայերն են, հայ ժողովուրդն են, եւ ասված ոչ անի, որ եթե ասենք Հայաստանը ընկնի, կոպիտ ասած կամ Արցախը ընկնի, դա միանշանակ կնշանակի Վրաստանի վեճ, քրիստոնյա Վրաստանի վեճ, եւ նմանապես
մեզ համար Աստված ոչ անի, որ քրիստոնյա վարաստանային լինի, Աստված ոչ անի, որ կարողանան քրիստոնյա վարաստանին ցանկի բերեն, դա եւս կնշանակի Հայաստանի վեր, եւ այս գիտակցությամբ մենք պետք է շարժվենք առաջ, այս գիտակցությամբ մենք պետք է փորձենք եղած խնդիրները հարթենք, անշուշտ խնդիրներ կան, խնդիրները չեն վերացել, չկա ընտանիք, որ խնդիր չլինի, բայց նաեւ այդ խնդիրները այնպիսի խնդիրներ չեն, որ մենք իրար այդ թշնամանանք, ընդհակառակը այդ խնդիրների շուրջ մենք կարող ենք այլ ավելի բարեկամանալ, այդ խնդիրները լուծելով մենք այլ ավելի վստահություն ձեռք բերենք մեկս մեկիս հանդեպ։ Ամեն դեպքում ես փորձում եմ հարցերին նման կերպ մոդելնալ եւ վստահ եմ, որ ուշ թե շուտ գնալով իշքան, որ ասենք թուրք-ադրբեջանական վտանգի տեսանելիությունը մեծանում է վարած հանրության համար, այդ կան վարած հանրության մեջ կողմնակիցները, մեր կողմնակիցները, հայ վարացական բարեկամության կողմնակիցները թիվը ավելանում է։ Եվ ուշ թե շուտ ես վստահ եմ, որ Վրաստանում գալու է մի իշխանություն, ով ունենալու է, հա, այսինքն ասած տղամարդկություն, բարձրաձայն ասելու, որ ցավները տանեմ։ Այսքան տարի մեզ սուտ են խապել են, այսքան տարի մեզ ցդրով կերակրել են, որ հայությունն է մեր խնդիրը, որ հայությունն է մեր երկրի քանդողը, հայությունը ինչ, ոնց որ իրենք են ունեն ժողովրդական խնդիր, նմանապես մենք ունենք ժողովրդական խնդիր, ոչ միայն Ջավախքում, այլև Հայաստանի Հանրապետությունում, մենք ինչով ենք իրենց սպառնալու։ Շնորհակալություն, պարոն Չախալյան, այսօր մեզ հյուրընկալվելու եւ հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, որ այսօր Հայաստանի ներքաղաքական խնդիրների, Ջավախահայության եւ հայ-վրացական հարաբերությունների շուրջ զրուցում ենք Ջավախահայ հասարակական քաղաքական գործիչ Վահագն Չախալյանի հետ։